Գտրասման համար անհրաժեշտ է 5 լիտր կաթ, 2 ձու, որը կխարենք մի փոքր, կավելացնենք 100 գրամ պեսոկ։ Ըստ ցանկության եթե ավելի խացրեք սիրում, ապա ավելի շատ։ 5 թեյի գդալ փխրեցուցիչ, 1 ճաշի գդալ դրուժ։ Ինչպես նաև Քեսթեի կդալիս մի փոքր քիչ աղ։ Վերջում ավելացնում ենք 120 մլգ ցեթ։ Այս ամենը հարելուց հետո ավելացնում ենք 950 գրամից 1 կիլոգրամ ալյուր։ Ես այս ալյուրը չեմ մաղել։ Իսկ դուք կարող եք մաղել, եթե կնախնդրեք մաղած տարբերակը։ Առանց մաղելու էլ մեզ, մեզ մոտ բավականին լավ է ստացվել։ Հիմա խմորը հունցում ենք։ Այնտեղ խմոր պետք է ստանանք, որ լինի փափուկ, ձերկերին չկպչող խմոր։ Իսկ վերջում կավելացնենք 1 ճաշի գդալ քացախ։ Եվ նորից կհունցենք խմորը։ Այսպես ով մենք ստացանք փապուկ ձերկերին չկպչող խմոր, որբիսի այն շատ ավելի արագ թթվի, ես նորից կտեղափոխեմ ջերոցի մեջ, վրան կփաթաթեմ կերակրի թաղանտ, ջերոցը կտակացնեմ 50-ից 60 ջերմաստիճանի տակ, այնուհետև կանջատեմ եւ կտեղափոխեմ խմորը։ Արդյունքում մեր խմորը մի քանի անգամ ավելի արագ կթթվի։ Իսկ հետո մենք կտեսնենք, թե ինչպես աղանթարտային արագությամբ կբարձրանա մեր խմորը եւ կունենանք փափուկ հյանալի խմոր։ Այնուհետև դուրս կբերենք ջեռոցից եւ կបաժանենք կտերի։ Կបաժանենք այնքան կտերի, ինչքան ցանկանանք։ Եթե ցանկանում ենք մեծ փուկիներ ստանալ, ապա կարող ենք բաժանել 12-ից 15 կտերի, իսկ եթե ավելի շատ, ուրեմն մի փոքր ավելի շատ կտերի։ Հիմա լո բաժանում եմ, եմ երկու հավասար mass-երի, որը քտրադելը հավասարաչափ ավելի հեշտ լինի։ Այնուհետև կբաժանեմ 2, 4, 6 mass-երի, արդեն ինչ կան որ կցանցանակ։ Իսկ այնուհետև այդ mass-երը կվերադեմ քնդերի։ Փոքրիկ քնդիկներ անելուց հետո Գերեթի կշարենք թավայի մեջ։ Թավայի տակ կգցենք ցիտայուղ կամ թավանք պատենք ցիտայուղով եւ կնդերը կշարենք մեջը։ Ամեն Ամ մի շարքում կտեղադրեմ 3 կտոր, որբիսի նրանք նորից աճելուեն եւ Ավելի մեծանալու են դրա համար անպայման պետք է հերավորություն պաշտանենք նորից ջերոցը կտակացնեմ 50 աստիճանի տակ կտեղափոխեմ եւ արտյունքում շատ արագ մոտ 10-15 գրուպից վերև կբարձրանան որանք կսեմ ծվի տեղնուց իսկ որբիսի ավելի հարթ լինի երեսը կարող եք ծվին մի փոքր կាត់ ավելացնեք եւ կսեք այնուհետև կսելուց հետո կտեղափոխենք ջերոցի մեջ Ջերոցը պետք է տակացված լինի 180 աստիճանի, ջերմաստիճանի տակ։ Այս պիսով մենք արդեն վերջացրեցինք մեր ցուն քսելու։ Ընթացքը մնում է որովհետեւ այն տեղափոխենք ջերոցի մեջ։ Ահա այսpiece-ը հիանալի ստացվեց, նույնիսկ ընթացքում իրենք արդեն մեծանում են, շատ արագ աճում են։ Հիմա արդեն տեղափոխել եմ ջերոցի մեջ, որը ինչպես նշեցի, տակացված է 180 աստիճանի ջերմաստիճանի տակ եւ թողնում ենք որ եփվի։ Եփում է մոտավորապես 15-ից 20 րոպեի ընթացքում, իսկ հիմա դիտեք արդյունքը երաշտյան նշկով։ Այս կանը սիրելիներ Ինչ կցանկանայի այսօր քիսվել ցես այդ։ Եթե այս տեսանյութով կարողացած ես օգտակար լինել, ապա չեք մռանուն դնեք լայք։ Բաժանորդագրվեք մեր ալիքում, ովքեր բաժանորդագրված չեն։ Ինչպես նաև, سەղմեկ ցանկագի կոճակը, որը իսի նմանատիպ, չափազանց շատ տեսանյութեր, երբ տեղադրեմ, առաջինը դուք կստանաք։ Ահա, արդյունքը այսպեսին է։ Ունենք շատ փափուկ, ընդդիշ բուլկիներ։ Воронք սպունգի նման վերև են բարձրանում, ինչպես նաև շատ թեթև եւ ուտելուց էլ շատ հարմար են։ Այս կանը սիրելիներ, մնացեք մեզ հետ։